հարգելի ազգային ժողովի պատգամավորներ, հարգելի քաղաքացիներ, ձեզ եմ ներկայացնում առևտրի և ծառայությունների մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագծի նախագիծը երկրորդ ընթերցմամբ առևտրի և ծառայությունների մասին օրենքում լրացում կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի ընդունումը ենթադրում է թույլատվական փաստաթղթերի տրամադրումը բացառապես էլեկտրոնային եղանակով տրամադրելու գործընթաց։ Նախագծով նախատեսվում է լրացում կատարել առևտրի և ծառայությունների մասին օրենքի 2.1 հոդվածում, որի արդյունքում արտաքին առևտրի ոլորտում սահմանափակումների ենթակա ապրանքներ արտահանելու և կամ ներմուծելու համար Հայաստանի Հանրապետության կառավարության սահմանած լիազոր մարմնի կողմից լիցենզիաների կամ թույլատվությունների կամ հավաստագրերի տրամադրումը կիրականացվի բացառապես էլեկտրոնային եղանակով։ Այս կարգավորումը մտցնում ենք, որպեսզի այսուհետև այլևս թղթային եղանակով չշփվենք արտաքին առևտրային գործունեություն իրականացնող ընկերությունների հետ և դրանով իսկ հեշտացնենք այս ոլորտում միջավայրը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Գրավոր առաջարկներ չեն ներկայացվել, հարցեր չեն լինի, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Արագի ձեկուցման համար ամբիոնի մոտ եմ հրավիրում տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Նարեկ Հարամանյանին։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, նախագիծը առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում չի ենթարկվել փոփոխությունների և ստացել է դրական եզրակացություն, կոչեման կողմ քվեարկել և օգտվելով առիթից, իհարկե ճիշտ ասած, ընդդիմության համար էի ցանկանում կարդալ, բայց երևի ընդդիմությունը կլսի համացանցի Վիկիպեդիա լսարանիցը, այդքան որ մենք օգտագործում ենք կապիտուլյացիա բառը, առանց որևէ մեկին մեղադրելու կամ ինչ-որ միակնարկների, ուղղակի ուզում եմ բացատրությունը կարդալ։ Կապիտուլյացիան, հաղթող կողմի պայմաններով կամ նրա հրամանատարների համաձայնությամբ ցամաքային, օթային և ռազմածովային ուժերի կամ դրանց զորամասերի դիմադրության դաթերեցումը ռազմական գործողությունների թատերաբեմում և ռազմական շրջանակներում և պատերազմող պետության զինված ուժերի հանձնումը հաղթող կողմին։ Սա կապիտուլյացիա բառի միջազգայինով ճանաչված բացատրությունը և ես խնդրում եմ բոլորին, ովքեր անընդհատ այդ բառը սարքել են մատի փաթաթան, խնդրում եմ մի հատ կարդացեք կապիտուլյացիան որնա, համեմատություններ արեք նոյեմբերի 9-ի և սեպտեմբերի 20-ի հետ, հետո նոր խոսացեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մտքերի փոխանակության համար հերթագրում։